Արցախի համախմբվածությունը իրենց գաղափարին մինչև վերջ գնալու մղումը Արցախին ցույց տվեց։ Դժվար է հասկանալ, թե այդ մարդկանց էլ ինչ է պետք, որպեսզի իրենք հասկանան, որ իրենք պաշտպանում են մի ուժի, որը կործանում է Արցախը, Հայաստանը, կործանում է իրենց նախնիների երազանքները, կործանում է իրենց ժառանգների ապագան։ Բայց հարց է առաջանում, բա դուք այդտեղ ինչ եք անում։ Այ ոչ բարով իշխանություն։ Ինչու դուք մեր պետությունը բերեցիք մի իրավիճակի, որ պետության բարձրաշան պաշտոնատար անձը պիտի այդպիսի բան ասի։ Ինչու, պատճառը մեկն է, որովհետև ձեզ այդտեղ բերել էին, որպեսզի դուք այսօր կարողանաք դա ասել։ Քայլ, քայլ 18 թվականից քանդեցին բոլոր հենասյուները, որոնք ստեղծել են այս տարիների ընթացքում։ Քայլ, քայլ։ Մեր զինանշանի երկու կենդանիները, Արծիվը և Առյուծը, պետք է լինեն մեր յուրաքանչյուր հայն արսեր հայի մտքում և գործերի մեջ։ Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր մարմնի անդամ Գագիկ Մինասյանի շնորհակալություն Պարոն Մինասյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մինասյան, այսօր հույս ունեի, որ լավ լուրով ենք սկսելու մեր հարցազրույցը, քանի որ կային տեղեկություններ, որ հնարավոր է այսօր միջանց կբացվի, սակայն 16-րդ օրն է, հա, արդեն լրանում, որ շարունակում է Արցախը մնալ շրջափակման մեջ։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին և դեռ հույսեր ունենանք, որ առաջիկա օրերին կբացվի միջանցքը։ Տեսեք, դուք ասում եք հույսեր ունեիք, իսկ դուք առաջ ասել ինչի հիմնվա վրա են այդ հույսերը ձևավորվել։ Դե համենայն դեպս այն տեղեկությունները, որ շրջան արվում էր, այդ մասին էին հուշում։ Տեսեք, եթե ուժերի հարաբերակցությունը նայում եք արցախյան այդ կնճրի մեջ, կտեսնեք, որ ասենք թե այն կողմից կանգնած է մի հզոր պետություն, Ադրբեջանը, այս կողմից այդպես ուժ չկա կանգնած։ Եվ քանի դեռ այս կողմից համարժեք ուժ չկա կանգնած, իսկ դա միայն կարող լինի Հայաստանի Հանրապետությունը, այնտեղ որևէ բան չի փոխվի։ Նույնիսկ եթե բացվի, ապա կարճ ժամանակ հետո կփակվի, հետո միգուցե էլի բացվի, էլի փակվի, և սա կշարունակվի տարբեր դրսևորումներով, ոչ միայն միջանցքի բացում փակումով, այլև ուրիշ տարբեր հարցերով, գազամուխ կա, էլեկտրական էներգիա կա, և նույնիսկ պետք է գտնեմ, քանի դեռ հակառակ ուժը չունի նույն վճռականությունը, որը ունի Ադրբեջանը, որտեղ իր համար շատ կենսական է Արցախի հարցը լուծել այնպես, որ ինչպես իրենք են ասում, որ այլևս այդպիսի հարց չի լինի, իսկ այս կողմից չկա այդպիսի վճռականություն, իրավիճակը կլինի նույն, ոնց ասեմ, ցավալի կամ ավելի ճիշտ ողբերգական վիճակում, որը հիմա կա։ Եվ մենք պետք է ապավինենք տարբեր ոչ Հայաստանի ջանքերին, ոչ հայկական ներուժին, այդպիսի իրավիճակում հայտնված ժողովուրդը որևէ լավ բանի չի կարող սպասել։ Եթե մենք համատենք այն իրավիճակը, որ այսօր ստեղծվել է շուրջ 30 տարի առաջվա իրավիճակը, հետ կտեսնենք, որ էլի Ադրբեջանը նույն կերպ էր պահում։ Եվ Ադրբեջանի զսպողը հենց Հայաստանն էր։ Եվ այդ պարագայում իսկապես Հայաստանը ունենում էր դաշնակիցներ, որովհետև ինքը կարողանում էր ցույց տալ, որ դա իր կենսական խնդիրն է, և ինքը երբեք չի զիջա այդ խնդրում։ Եթե դուք այդպես եք զսպողում, դուք իհարկե կունենաք դաշնակիցներ։ Եթե դուք այդպես ձեզ չեք պահում, դուք դաշնակիցներ երբեք չեք կունենա։ Կունենաք խճահարողներ, կարեկցողներ, այն ինչ որ հիմա կա։ Պաստորների բովանդակությունը նույնն է, ինչ 30 տարի առաջ էր, հա, բացել կյանքի ճանապարհը։ Մենք պաստորեն հետ գնացինք ուղիղ 33-32 տարի։ Գիտեք, դուք շատ կարևոր հարց եք տալիս։ Մենք հետ գնացինք, ցավոք ոչ, որովհետև այդ պաստորները այն ժամանակ արտահայտում էին այն ոգին, որը կար ոչ միայն Արցախում, այլև Հայաստանում։ Մենք այսօր այդ ոգին չենք տեսնում Հայաստանում։ Ինչ կասեք։ Ես երեկ եղել եմ այդ քայլերթի ժամանակ, չկա այն իրողությունը, որը համոզված եմ դուք ևս կհիշեք,
90-ականներին։ Եվ դա հենց ամբողջ պրոբլեմի հիմքն է։ Մարդիկ միտինգ էին անում, ասում են 10-13 օր արդեն Արցախում պրոբլեմ է, հումանիտար պրոբլեմ է, դիվրակները չեն կարողանում գնան, հասնեն, հիվանդները չեն կարողանում գան, ընտանիքները բաժանված են, արդեն պահանջի պրոբլեմ կա, բիզնես 15-20 մետր հեռավորության վրա հարյուրավոր մարդիկ իրենց նոր տարվա տրամադրությունների մեջ Ծյունանուշիկի ու Ձմեր պապիկի հետ իրենց հանգիստն էին անցկացնում։ Այսպես դուք ադրբեջանցուն հաղթել չեք կարող։ Իսկ Արցախի հանրահավաքը ինչի մասին է հուշում պարոն Մինասյանն, որքանով էր այն հուսադրող և ծրագրային առումով ինչ-որ լուծումներ առաջարկվում էր, թե ոչ։ Դուք շատ լավ համաձայն արեցիք և թույլ տվեցիք, որ ես համաձայն անեմ։ Արցախի համախմբվածությունը իրենց գաղափարին մինչև վերջ գնալու մղումը արցախցին ցույց տվեց։ Իդեպ, գիտեք, որ երբ նախորդ անգամ այդպիսի մեծ հանրահավաք եղավ, ադրբեջանական քարշա մեքենան ասում էր, որ այսքան ժողովուրդ չկա Արցախում, Հայաստանից մեքենաներով էին տարել այդ հանրահավաքի մասնակիցներին, Արցախցին ցույց տվեց, թե ինքը ինչքան նվիրված է այդ գաղափարին, ավելի մեծ քանակի մարդիկ էին եկել հանրահավաքին, ավելին ասեմ, եթե ասենք, թե մեքենաների վարելիքի խնդիր չլներ, համոզված եմ, էլ ավելի շատ մարդիկ կգային։ Այդ տեսեք, համեմատեք այդ երկու հրապարակները, Արցախի վերածննդի հրապարակը և Հայաստանի Հանրապետության հրապարակը, դա նույն ժողովրդի երկու տարբեր հատվածների, ներկայացուցիչների պահվածք էր հենց նույն օրը և նույն ժամին։ Այդպես շատ դժվար է պատկերացնել, որ դու կհաղթեք Ադրբեջանը, անհնար է։ Առաջարկներ որպես այդպիսին կային Արցախի հանրահավաքին, որովհետև կարծես թե չկար հստակեցում, հա, հիմա մենք ապավինում ենք ռուս խաղապահներին, չենք ապավինում, ինչ ենք անելու, որտեվ շրջափակված ժողովրդին միայն հայրենասիրական ելույթներով չես կարող երկար պահել։ Իհարկե, դուք պետք է խնդիր նայեք այն կողմից, ռուս խաղապահները եւ ինչու խաղապահները, Ռուսաստանը եւ ընդհանրապես աշխարհը երբ կարող է առարկայական աջակցություն ցույց տալ, ոչ թե խճահարություն, երբ տեսնում է, որ Արցախցին վճռական է կանգնած։ Եթե դուք ինձ հարցնեք, ինչն էր այդ Արցախի հանրահավաքի էությունը, պարզ-բար կա, վճռականություն, որ իրենք չեն նահանջելու, որ իրենք չեն նահանջելու։ Այդ պարագայում է, որ առաջանում են դաշնակիցներ, և բոլոր երկրներում է այդպես։ Ինքդ քեզ պետք է օգնես, որպեսզի օգնողներ առաջանան։ Պաշտոնական մակարդակում Հայաստանի փաստորեն այն բանակցությունները, որոնք պետք է տեղի ունենային, չեղարկվեցին, թե ԱԳ նախարարների մակարդակով, թե երկրի ղեկավարների։ Սա ինչի է հանգեցնելու, մենք նորից անցնելու ենք ռազմական գործողությունների լեզվով խոսելու, թե այնուհանդերձ դեռ ինչ-որ միջանցք կա դիվանագիտական ճանապարհով։ Շատ լավ եք ասում, տեսեք, եթե մենք այս դրվակը առանձին նայենք, ասենք, թե արտգործ նախարարը չգնաց, նախարարը չգնաց, համոզված եմ, ճիշտ հետևության չեն գա։ Մենք այս դրվագը պետք է նայենք այն շղթայի մեջ, որը սկիզբ է առել 18 թվականից, և կտեսնենք, որ սա այդ ամբողջ տրամաբանության հերթական օղակն է։ Եվ հենց այս վարքագծով էր, որ մենք առերեսեցինք 2020 թվականի պատերազմին, առերեսեցինք այդ կորուստներին, մարդկային, տարածքային, ոչ միայն Արցախում, այլև Հայաստանում։ Հետևաբար պատասխանը ակնհայտ է, քանի դեռ այս թուրք-ադրբեջանական ոհմակը իշխանության է Հայաստանում, պրոբլեմները ողջ հայության համար իր արցախյան և հայաստանյան հատվածում շարունակական անխուսափելի են լինելու։
Պարմինասյան, իր ստեղծած իրավիճակին որքանով է համահունչ ընդդիմության քայլերը, որովհետև տարին սկսվեց բավական բուռն ակտիվությամբ, փողոցային պայքար եւ այլն եւ այլն եւ տարին ավարտվում է մարելով, այսպես ասած, ռադիկալ ընդդիմությունը ավելի հանդուրժողական դարձավ։ Չեմ կարծում, որ ավելի հանդուրժողական դարձավ, այդ գնահատականը չեմ կիսում, բայց կհամաձայնեմ ձեզ հետ, որ այն նպատակները, որ ընդդիմությունը դրել էր իր առաջ, ընդդիմությունը չկարողացավ իրականացնել։ Բազմաթիվ հիմնավորումներ կարելի է բերել, թե ինչու այդպես եղավ, բայց կարծում դրանից ամենակարևորը հետևյալն է. Ընդդիմությունը չկարողացավ մոբիլիզացնել ժողովրդին, ընդդիմությունը չկարողացավ ժողովրդին ներկայացնել խնդրի իրական վիճակը, չկարողացավ հասկացնել, բացատրել այն իրողությունը, որ այն պրոբլեմը, որ այսօր մենք ունենք Արցախում, վաղ կանգնել է Հայաստանում ապրող յուրաքանչյուր քաղաքացու առջև, անկախ նրանից դա Սյունիքում է, Շիրակում է, թե մայրաքաղաքում։ Դա մեզ չհաջողվեց անել, և դա իրողություն է։ Որն էր պատճառը առաջնորդ չունենալը, թե չկարողանալը համախմբվել, ամբիցիաները, այսպես ասած, թույլ չտվեցին, ինչը պակասեց, պարոն Մինասյան։ Նորից պետք է ասեմ ամենակարևորը, գիտեք, ժամանակակից աշխարհը հասարակության հետ աշխատում է տեխնոլոգիաներով, այդ տեխնոլոգիաները, եթե դուք չեք իրարում կամ դրանց լավ չեք տիրապետում, ապա դուք պետք է համակերպվեք այն ներողության հետ, որ ձեր հակառակորդը անդա ձեզ կհաղթի, անկախ նրանից ինքը ազնիվ է, անազնիվ է, արդար է, անարդար է, փրկի չէ ազգի, թե ազգի կործանող է, եթե ինքը տիրապետում է այդ տեխնոլոգիաներին, դուք չեք տիրապետում, դուք կպարտվեք։ Տեխնոլոգիաների կարևորությունը, հասարակության հետ աշխատելու տեխնոլոգիաների կարևորությունը վաղուց է գնահատվել, և շատ բաներ վերջի հարյուրամյակում հենց այդպես են եղել, բայց վերջի մի 15-20 տարիների ընթացքում այդ տեխնոլոգիաների հղկումը և կիրառումը հետխորհրդային տարածքի երկրներում ապացուցում են շատ անարարգորեն մի բան, որ այն ժողովուրդները, որոնք ենթարկվում են այդպիսի ազդեցության, այդ ժողովուրդների մոտ այդ ազդեցության հետևանքները շատ երկար են տևում, չնայած կան մեթոդներ, որ դու կարողանում եք կարճացնել այդ ապաքինման պրոցեսը, մեզ առայժմ չի հաջողվել այդ գործը իրականացնել, և դա պետք է ընդունել։ Նորից եմ ուզում ասեմ, ուրիշ հազար ու մի պատճառաբանումներ կարելի է բերել, թե ինչպես դա այդպես եղավ, բայց ես առավել քան համոզված եմ, որ մենք պետք է այդտեղ առաջ հերթին տեսնենք հենց մեր ընդդիմության թերացումները։ Ինչ պետք է անենք 2023-ին, որպեսզի այդ սխալները չկրկնվեն և կարողանանք արդյունքներ կոնկրետ լինել, հա։ Շատ լավ հարց եք տալիս։ Առաջինը ես կարծում եմ, որ պետք է ընդդիմությունը ինքը հասկանա, ինքը ախտորոշի այս իրավիճակում իր կողմից արված անբավարար քայլերի կարևորությունը, որտեղ տարբեր հատվածներ ընդդիմության տարբեր ձև են գնահատում, ոմանց թվում է, թե այո, թերևս տեխնոլոգիաները կարևոր են, բայց ավելի կարևոր են, ասենք, թե այս կամ այն պետության աջակցության բացակայությունը կամ ուրիշ հանգամանքներ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է կենտրոնանանք, առավել քան համոզված եմ, ցանկացած այլ ճանապարհ մեզ կտանի ավելի վատ իրավիճակի, մեր թերացումների ուսումնասիրման խնդրի վրա, և անենք քայլեր, որպեսզի այդ թերացումները նվազագույնի հասնեն։ Դա, գիտեք, վերաբերվում է և կուսակցական աշխատանքին, կուսակցության շրջանակներում և կուսակցական աշխատանքի ընդհանրապես հանրության հետ։ Խորամուխ պետք է լինենք, թե
այդ ինչ տեխնոլոգիաներով է մեր հակառակորդները կարողանում հանրությանը պահել թմբիրի մեջ, թե դրանցից հասարակության դուրսվելու ինչպիսի արդյունավետ ճանապարհներ կան։ Դա է, ես կարծում եմ, մեր հիմնական գործունեության ուղղությունը ունելու առաջիկա ժամանակներում, հատկապես որ ակնհայտ է, որ այդ խայտառակ պարտությունից հետո Ադրբեջանը փորձում է ամեն ինչ ավարտական տեսքի բերել առաջերդին այդ, այսպես կոչված խաղաղության պայմանագրի մասին է խոսքը, մասնավորապես այնտեղ այնպիսի ձևակերպումներ ներառել, որ ինչպես ասում է, Արցախի հարցը որևէ կերպ այդ համաձայնագրում չներառվի, եւ ըստ էության բացվի ճանապարհ Արցախը հայաթափելու կամ ուղղակի այնտեղ ցեղասպանություն իրականացնելու համար։ Սա է, մենք պետք է շատ հստակ հասկանանք, որ եթե հենց մենք ինքներս իրապես չվերափոխվենք, պրոբլեմները շատ ծանր են ունենալու, հատկապես երբ Արցախը դրսևորում է այսպիսի միահամուր կամք չնահանջելու, չընկճվելու, սա մեզ պարտադրում է շատ ավելի արդյունավետ աշխատանք։ Բայց նաև չձևակերպվեց, թե ինչ են ակնկալում հայաստանյան իշխանություններից, պարոն Մինասյան, գուցե ավելի պետք էր կոշտ լինել այս հարցում, թե Արցախ այն իրավիճակում չէ, որ կարողանա, այսպես ասած, մունատ գալ Հայաստանի վրա։ Մունատի խնդիր չկա, Արցախցին ինչու՞ պիտի մունատ գա, ինքը իր տեսակետն է արտահայտել, բայց պահանջը Հայաստանի իշխանություններից այդ ձևակերպման հետ կհամաձայնվեմ, այդ ձևակերպման հետ կհամաձայնվեմ, և գիտեք, երբ ես ասում հասարակությունը գտնում է թմբիրի մեջ, շատ հաճախ դա այնպիսի ակնհայտ ձևով է դրսևորվում, որ դժվար է չտեսնելը։ Մարդիկ ասում են, որ մեր շարժումը, օրինակ, Արցախում սկիզբ առաջ շարժումը, այստեղ Արցախին աջակցելու դրսևորումները քաղաքական շարժում չեն։ Տեսեք, որքան են մարդկանց մտցրել սխալ հունի մեջ, որ ցանկացած քաղաքական պրոցես մարդը վախենում է քաղաքական անվանել այդ պրոցեսին, եթե նույնիսկ նա ընդգծված քաղաքական է։ Սա նշանակում է, որ իսկապես լուրջ աշխատանք պետք է կատարվի հասարակության հետ, մեր համակիրների հետ, մեր չսրողների հետ, ցանկացած մարդու հետ, որը չունի որևէ նախընտրություն այս կամ այն քաղաքական ուժի հետ, բայց նրան պետք է փորձել բերել իրական դաշտ, բացատրել, որ եթե դուք քաղաքական գործընթացները քաղաքական չեք անվանում, ուրեմն իսկապես խնդիր կա, եւ այդ խնդիրը ձեր մեղքը չի, այդ խնդիրը ձեր մեջ ներդրել են այն մարդիկ, ովքեր 18 թվականին գունավոր հեղափոխություն իրականացրեցին Հայաստանում իրենց տերերի տեղատոմսերով, ճիշտ այնպես, ինչպեսին նրանք իրականացրեցին Վրաստանում, Ուկրաինայում, այսօր իրականացնում են արդեն Մոլդովայում, և ցավն է, որ բոլոր տեղերում իրանք իրականացնում են նույն ձևերով, և ժողովուրդները, որոնք ենթարկվում են այդ ազդեցության, ցավոք մենք տեսնում ենք, թե ինչքան դժվարությամբ են իրենք կարողանում թոթափել իրանց վրայից այդ բացիլի քայքայիչ ազդեցության հետևանքները։ Այսօր ասում եք գունավոր հեղափոխություն, բայց հենց այսօր, հա, մամուլում էլի ակտիվորեն շրջանառում էին, թե այսպես ասած նախկիններն են բերել այս իշխանությանը, նորից այս թեզը դրվեց շրջանառության մեջ, որ այսպես ասած Նիկոլ Փաշինյանը հանրապետականի պրոյեկտն է։ Դե քիչ բան կա աշխարհում, որ սահման չունի, դրանցից մեկը տգիտությունն է։ Միայն իրողությունից կտրված
որևէ բան չպատկերացնող կամ շատ լավ պատկերացնող, բայց թուրք-ադրբեջանական պրոյեկտին լծված մարդկանց կողմից հասարակությանը ներշնչվող գաղափար։ Իհարկե, գիտեք, նույնիսկ չգիտեմ իմաստունից էլ ժամանակից ասել բացատրելու, թե ինչու դա հնարավոր չէ, որովհետև այն ողջ ընթացքը, որը մենք ունեցել ենք, և այն ժառանգությունը, որ մենք թողել ենք, բազմաթիվ արձանագրումներ ունի, թե ինչ ենք մենք թողել այս թուրք-ադրբեջանական գործակալների իշխանությանը, թե ինչպես իրանք եկան, ինչպես այդ գնահատական հեղափոխությունը իրականացրեցին, ում փողերով իրականացրեցին, ում ռեցեպտներով իրականացրեցին, և ինչպես քանդեցին այն բոլոր հենասյուները, որոնք տասնամյակների ընթացքում հնարավոր եղել ստեղծել, դժվարություններով, հաջողություններով, անհաջողություններով, թերություններով, բայց գիտեք մի բան կա, որ պետք է անպայման ասել, եթե դուք ուզում եք առաջընթաց քայլեր կատարեք, դուք իհարկե թերություններ եք ունենում, իհարկե թերությունների մի մասը խիստ սուբյեկտիվ էին, և որևէ մեկը չի կարող անմտություն կլինի դա մերժելը, բայց կան նաև թերություններ, որոնք օբյեկտիվ էին և բնթագրում էին այն բոլոր երկրներին, ովքեր դուրս էին եկել խորհրդային միության կազմից, և եթե դուք այդ տեսակետի եք, այդ տեսակետից եք նայում խնդրին, ապա ակնհայտ է, որ մեր զարգացման տեմպերը պետական աշինության, բանակաշինության, շատ առումներով, նաև տնտեսության բնագավառում, շատ ավելի դրական էին, քան մեր նման նախնական իրավիճակներ ունեցող երկրներում։ Իհարկե նորից եմ ուզում կրկնեմ, որ կային թերություններ, որոնք օբյեկտիվ հիմք չունեին, սուբյեկտիվ հիմք ունեին, բայց նորից եմ ուզում կրկնեմ, խոսել այն մասին, որ ինչպես դուք ասացիք, հանրապետականներն են բերել այս ողմակին իշխանության, որևէ հիմք չկա այդպիսի բան ասելու, համոզված եմ, որ նույնիսկ այն մարդիկ, ովքեր գտնվում են այս իշխանության կողմից քարոզի ազդեցության տակ, նույնիսկ նրանք չեն հավատա, եթե երկու-երեք բան իրար հետ համատեն։ Նաև չենք մոռանում, թե այսօրվա անդիմադիրներից ովքեր էին այն ժամանակ սատարում, որ Նիկոլ Փաշինյանին։ Գիտեք, դա էլ առանձին հարց է, թե ընդհանրապես այն մարդիկ, ովքեր որ սատարել են Նիկոլին 18 թվականից, դրանց նկատմամբ ինչպիսի գնահատական պետք է տալ։ Հանրապետական հենց առաջի օրից պայքարի առաջի շարքերում ա եղել, հենց առաջի օրից, հենց իշխանության գալուց հետո այդ ողմակի մենք դրանց դեմ պայքարել ենք մեր ուժերի ողջ լարվածությամբ։ Ոչ բոլորն են այդպիսին եղել, սակայն դրա մասին հիմա չեմ ուզում խոսել, գիտեք, բայց կա մի ժամկետային սահմանափակում, այն մարդիկ, ովքեր նույնիսկ այդ խայտառակ պատերազմից հետո, այն պատերազմից հետո, որից առաջ միտումնավոր ջարջախվեց մեր բանակը, բոլոր հրամատարներին վարկաբեկեցին, բանակի վերափոխման ծրագիրը, որի մեջ սևով սպիտակի վրա գրված էր առաջկա տարիներին պետք է իրականացնել տալ հակաօդային պաշտպանությանը և անօդաչու թռչող սարքերին, դրանք հանեցին ծրագրից, նույնիսկ ուրիշ շատ բաների մասին կարելի է խոսել, որ պաշտպանական շրջանների բոլոր ղեկավարներին փոխեցին Արցախի, նույնիսկ այդ նախնական ծայրահեղ վատ իրավիճակում մեր զինվորը կարողացավ հնարավորինը անել, իշխանությունների կողմից ծայրահեղ սխալ քաղաքականության, երբ որ ես ասում եմ սխալ քաղաքականություն, գիտեք, այստեղ էլ երևի պետք է շատ ավելի հստակ անել, հայ մարդու համար սխալ, բայց իրենց քայլերը միտումնավոր են եղել, իրենք եղել են թուրք-ադրբեջանական գործակալներ, նրանց փողով եկել են իշխանության և իսկապես բերել են մեր ժողովրդին այս անասելի ողբերգությունները, և այն մարդիկ, ովքեր այդ պատերազմից հետո դեռ շարունակում են պաշտպանել այս
մարդկանց իշխանությունը։ Դժվար է հասկանալ, թե այդ մարդկանց էլ ինչ է պետք, որպեսզի իրենք հասկանան, որ իրենք պաշտպանում են մի ուժի, որը կործանում է Արցախը, Հայաստանը, կործանում է իրենց նախնիների երազանքները, կործանում է իրենց ժառանգների ապագան։ Անդրադարձակ գործակալական ցանցին, ընդամենը վերջերս Մեծ Բրիտանիայի հետախուզության բարձրաստիճան պաշտոնյան, հա, Ռիչարդ Մուրը այցելեց Հայաստան ու դրա վերաբերյալ որևէ, այսպես ասած, հանրային դաշտում արձագանք չկա, եկավ գնաց ու մոռացվեց։ Այս ամենը կապված է այն իրավիճակի հետ, ինչում մենք այսօր հայտնվել ենք։ Գիտեք, եթե դուք ուշադրությամբ նայեք, թե Ռիչարդ Մուրը վերջի ժամանակներից ինչպիսի երկրներ է գնացել, կտեսնեք, որ մեր նման երկիրը, որը իր տնտեսական պոտենցիալով, իր կապերով, տնտեսական կապերով, Միացյալ Թագավորության հետ, այդպիսի երկրներ այդ մարդը չի գնում։ Հետաքրքիր է, որ այսօր Միացյալ Թագավորության, այսինքն Մեծ Բրիտանիան, գտնում է հենց այն կոալիցիայի մեջ, որը ազդիճում պայքար է մղում Ռուսաստանի դաշնության դեմ։ Եվ այդպիսի բարձրաստիճան պաշտոնատար անձի, հատկապես հատուկ ծառայությունների ներկայացուցիչ այցը Հայաստան, պետք է շատ հստակ պարզաբանվի հանրության համար իշխանությունների կողմից, որպեսզի հասկացվի, այդ ինչ ծայրահեղ անհրաժեշտություն կար, որ հենց այդ անձի դեմքով պետք է կատարվեր, որովհետև չեմ կարծում, որ ասենք թե 1, 2, 3, 10 աշճան ավելի ցածր պաշտոնյան բրիտանական չէր կարող ինչ-որ մի խնդիր լուծել, այդ ինչ ծայրահեղ կարևորության խնդիր է եղել, որ հենց Ռիչարդ Մուրդի մակարդակով է բարձրացվել։ Ուղղակի մենք չենք կարող չտեսնել, որ դրանից հետո հենց Արցախի շրջափակումը տեղի ունեցավ։ Տարին սկսվեց, այսպես ասած, խաղաղության պայմանագիր ստորագրելու խոստումներով, տարին ավարտվում է ճիշտ հակառակը, հա, հենց Նիկոլ Փաշինյանն է ասում, որ էթնիկ զտում, ցեղասպանական գործողություններ է իրականացնում Ադրբեջանը եւ այլն եւ այլն, ընդամենը հաշված օրեր է մնացել տարվա ավարտին, հասցնելու են խաղաղության պայմանագիր, այսպես ասած, ստորագրել։ Համոզված եմ ոչ, համոզված եմ ոչ, բայց անկախ նրանից, որ իրենք մի բան էին ասում, ստացվեց ուրիշ բան, իրենց քաղաքականությունը չի փոխվելու, իրենք իրականացրել են 18 թվականից սկսած մինչև այսօր և սրանից հետո էլ պետք է իրականացնեն Հայաստանի և Արցախի ոչնչացման ծրագիրը, դա ակնհայտ է, իրենց ամբողջ ընթացքը դրա մասին է խոսում։ Գիտեք, մի շատ կարևոր դրվակ կա դրա մասին, ևս ուզում ասեմ, մարդիկ, որոնք դեռ շարունակում են աջակցել այս ազգակործաններին, ասում են, գիտեք, այն խնդիրները, որ մենք ունեցանք պատերազմից հետո, եկեք դրանք չքննարկենք, որովհետև դրանից հետո ըստ էության սրանք որևէ սխալ քայլ չեն կատարում։ Սկզբունքորեն դեմ եմ այդ մոտեցմանը, որովհետև եթե դուք չեք ուսումնասիրում, թե ինչպեսի տրամաբանական քայլերի արդյունքում մեր ժողովուրդը եկավ այդ ողբերգական արդյունքին պատերազմից հետո, շատ բաներ անհասկանալի կլինի, բայց նույնիսկ եթե մենք դիտարկենք, թե ինչ տեղ ունեցավ այդ հայտարարություն հայտարարությունից հետո, կտեսնենք, որ նույնիսկ պատերազմից հետո ցանկացած օրը, որ այս գործակալները թուրք-ադրբեջանական ունում են Հայաստանի իշխանության գլխին, նրանք նորանոր փորձանքներ են բերում մեր գլխին, ով կմտածեր այդ 20 թվականի այդ հայտարարակ հայտարարությունից հետո, որ 150 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածք սուվերեն տարածք պետք է ադրբեջանցիներին լինի։ Երբ որ ես այս ձևակերպում տալիսեմ, ուզում եմ, որ դուք և մեր լսողները մեզ հասկանան, որ այդ տարածքում ադրբեջանցիները
արդեն պատրաստում են իրենց մշտական զորանոցները։ Այդ զորանոցում գտնվող զինվորները Ադրբեջանի տարբեր շրջաններից զորակոչվում են Հայաստանի տարածք։ Պատկերացնու՞մ եք, ես ինչ եմ ձեզ ասում։ Այսինքն Հայաստանի սուվերեն տարածքում գտնկա տա կամ զորամաս եւ զորակոչվում են։ Իրենց ծառայությունը նորմալ անց են կացնում այդ տարածքում, զորացրվում են։ Իրենք այդ տարածքը այլևս իրենցն են համարում։ Այնտեղ կապիտալ շինարարություն են իրականացնում։ Ով որ հայը կմտածեր 20 թվականի նոյեմբերին, որ այդպիսի իրողություն կարող է լինի։ Ով կմտածեր այդ ժամանակ, որ արդեն երկու շաբաթ կարող է Արցախը շրջափակման մեջ լինել։ Դրա բացատրությունը ունի իշխանությունը, ասում է ռուս խաղապահները նոյեմբերի 9-ի պայմանագրով պարտավորվել են դեթող իրանքել, այսպես ասած, հարցերը լուծեն։ Գիտեք, ես չեմ ուզում բոլոր սլակները հեռացնել ռուս խաղապահներից։ Իրանք էլ ունեն խնդիրները, որոնք պետք է լուծեին, բայց խնդիրների խնդիրը այս ազգակործան իշխանություններն են, որոնք միտումնավոր անում են քայլեր, որպեսզի մեր պետության առաջ նորանոր անլուծելի խնդիրներ դրվեն։ Եվ մի բան ակնհայտ է, ոչ մեկը ձեզանից ավելի հոգատար չի կարող լինել ձեր խնդիրների լուծման համար, ոչ մեկը ձեզնից ավելի շատ չի կարող աշխատել։ Եթե դուք չեք աշխատում, ուղղակի ծիծաղել կարելի է, թե ինչպես եք դուք մտածում, որ ուրիշը պետք է գա, այստեղ ձեր խնդիրները լուծի։ Եթե դուք ձեր պետության սահմանները չեք պաշտպանում, ոչ մեկը չի հասկանում, թե ինչու պետք է ասենք, թե ղրղզը, չգիտեմ, Ղազախը գան կամ Տաջիկը այստեղ Հայաստանի սահմանները պաշտպանեն, կամ թեկուզ ռուսը։ Պարոն, այսինքն ՔՊԱ-ական պատգամավորները բավական անկեղծորեն ասում են, ուժեղ Ռուսաստանը, եթե չի կարողանում, այսպես ասած, միջանցքը բացել, բա մենք ինչ անենք, մենք չենք կարող նույնիսկ Հայաստանի անվտանգությունը պաշտպանել։ Բա իրանք ինչ են անում այդտեղ։ Ախր դուք մի հատ տերմին օգտագործեցիք, ասացիք ինչ որ, չգիտեմ ինչ որ տերմին, որը ԿՊ-ի ոչ բնորոշ տերմիներ էլի, այսինքն ազնվորեն, թե ինչ դեպքում էլի բարազիկ։ Անկեղծորեն։ Դե ինչ կապ ունի ԿՊ-ն եւ անկեղծությունը, դա անհամատեղելի մտքեր են։ Բայց հարց է առաջանում, բա դուք այդտեղ ինչ եք անում։ Այ ոչ բարով իշխանություն։ Եթե դուք ասում եք, որ դուք նույնիսկ ձեր պետության անվտանգությունը չեք կարող ապահովել, բա ինչ եք անում այդտեղ։ Դա աբսուրդ է։ Ինչու՞ դուք մեր պետությունը բերեցիք մի իրավիճակի, որ պետության բարձրաշան պաշտոնատար անձը պիտի այդպիսի բան ասի։ Ինչու՞, պատճառը մեկն է, որովհետև ձեզ այդտեղ բերել էին, որպեսզի դուք այսօր կարողանաք դա ասել։ Քայլ, քայլ 18 թվականից քանդեցին բոլոր հենասյուները, որոնք ստեղծել են այս տարիների ընթացքում։ Քայլ, քայլ պետական շինության հետ կապված, բանակի հետ կապված, կրթության հետ կապված, գիտության հետ կապված, հավատքի հետ կապված, դա իրանց քայլերի հետևանքն է եղել։ Եվ այսօր իրանք լկտիաբար են դա ասում։ Այո, երբ սրանց հաջողվեցի բազմաթիվ մեծ փոքր խնդիրներ պետք է լուծվեն, որպեսզի մենք կարողանանք վերադառնանք այն իրավիճակին, որում էինք մինչև 18 թվականը։ Դե հիմա այն թեզներ կա, որ հայտնվել ենք այնպիսի իրավիճակում, որ Նիկոլը չլիներ, մեկ ուրիշը լիներ, էլի չենք կարող։ Դա փոշություն է։ Նիկոլի հեռանալուց հետո ցանկացած օր մեզ մոտեցնելու է այն կարգավիճակին, որում մենք էինք մինչև իրանց գալը։ Պիտի հիշեցնեմ, մենք մի կարգավիճակում էինք, որով անվտանգություններ գեներացնում Հարավային Կովկասում։ Անվտանգություններ գեներացնում Հարավային Կովկասում ու նաև Կովկասից, Հարավային Կովկասից դուրս։ Մենք մի կարգավիճակում էինք, որ Վլադիմիր Պուտինը ասում էր, ռուսական պետական շահից է բխում հզոր Հայաստանի ներկայությունը Հարավային Կովկասում։ Այդ կարգավիճակում էինք մինչև 18 թվականը։ Եվ ուր հասցրեցին մենք սրանք մեզ, որ հիմա ասում են, որ մենք նույնիսկ Հայաստանի անվտանգությունը չենք կարողանում երաշխավել։ Դա իսկական թուրք-ադրբեջանական գործակալների հետևական քաղաքականության արդյունք է։ Սա է։ Եվ այս իշխանությունը վռնդելուց ամեն օր հետո մեր իրավիճակը ավելի ու ավելի լավ կլինի։ Պա
Armin, այսան ընդամենը մեկ ամիս առաջ դեռ քննարկվում էր, ի վերջո մենք ոչ ճանապարհով ենք գնալու, հա, մոսկովյան փաստաթղթի, թե պրահայան, սակայն հիմա այդ խոսակցությունն էլ այլևս չկա, հիմա մեր ուշքու միտքը միջանցքը բացելն է։ Ի վերջո մենք վերադառնալու ենք այս փաստաթղթին եւ կողմնորոշվելու, թե որուղությամբ պետք է գնանք։ Ես դի խնդրեմ, որ երբ որ դուք ասում եք, մենք մի քիչ հստակ ասեք, ասեք այս իշխանությունը։ Այո, խիստ հարաբերական է այսօր մենք դարձել։ Ես կդժվարանամ ձեր հարցին պատասխանեմ, որովհետև պիտի հենվեմ իրանց խոսքերի վրա այս այսպես կոչված իշխանության, իսկ հավատ ու վստահություն նրանց նկատմամբ բացարձակ չունեմ, նույնիսկ այլ երկրների ղեկավարներ են մատնացույց արել սրանց անհետևակայությունը տարբեր մայրաքաղաքներում տարբեր փաստաթղթերի կողմ մտքեր արտահայտել է, տարբեր հայտարարություններ, իրար հակասող հայտարարություններ ստորագրել է, ինչպես որ դժվար է գտնել մեկին, որը կարող է հենվելով սրանց հայտարարությունների կամ խոսքերի վրա եզրակայություն անել, չկա այդպիսի բան։ Պամինասյան, ողջ տարին հանրապետական կուսակցությունը զբաղված էր նաև կուսակցության, հա, խնդիրներով, մարզային այցեր եւ այլն եւ այլն, ի՞նչ արդյունքներ ունեք, կորուստերի մասին չեմ խոսում, որովհետև գիտեմ, որ կուսակցությունը տարեվերջին ունեցավ բավական մեծ կորուստ, Կարուսակյանը հեռացավ մեզնից։ Ընդհանրապես երկու խոսք ուզում ասեմ պարոն Սահակյանի մասին, գիտեք, պարոն Սահակյանը շատ մեծ ու հարուստ կյանք ապրեց, ինքը ապրեց, կարելի ասել, 3 փուլ իր կյանքում։ Առաջի փուլում ինքը Խորհրդային Հայաստանում ուսուցիչ էր, մանկավարժ էր, դպրոցի տնօրեն էր, եւ այս փուլում ինքը անում էր թերևս ամենակարևորը, սերունդ էր կրթում, իսկ ցանկացած պետության մեջ ուսուցչի աշխատանքը իսկապես շատ կարևոր է, եւ այն ինչ որ մենք ունեցանք 90-ականների սկզբին, իսկապես նաեւ մեր կրթական համակարգի դրսևորումներ, եւ այդ անխոչ մշակներից մեկը հենց պարոն Սահակյանն էր իր խորհրդային տարիների աշխատանքի բերումով։ Անկախությունից հետո ինքը շատ արագ հասկացավ, որ թերևս ինքը պետք է հրաժարվի այն գործունեությունից, որը ծավալել է, որտեղ նոր ժամանակները նոր խնդիրներ էին դնում, և մեծ ջանքեր ներդրեց, որպեսզի աջակցի մեր կամավորական ջոկատներին, բանակներին, անդամագրվեց Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը և դարձավ շատ երկար ժամանակ մեր կուսակցության ամենակարևոր դեմքերից մեկը։ Իշխանապահությունից հետո ևս ինքը մնաց շատ վճռական իր դիրքում, շատ նախանձելի վճռականություն դրսևորեց, իր վերաբերմունքը այս ազգակործան պատուհանների նկատմամբ շատ հստակ ու աննահանջ էր, և իսկապես ինքը ապրեց մի օրինակելի հայի, մեծ հայի կյանք, ինքը բոլոր ժամանակներում այդ ժամանակի ամենասուր պայքարի կետում էր, և այդ պայքարը կարելի ասել նպատակ ուներ մի բանի՝ հասնել մեր ազգի և մեր պետության ավելի բարձր նպատակների իրականացման և մեր ազգի ու պետության առաջ ծառացած խնդիրների լուծման, անդրադառնալով կուսակցության աշտանկներին, իսկապես մենք բավականին լուրջ աշխատանք կատարեցինք այս անցած տարվա ընթացքում մեր կուսակցական կառույցների հետ, նոր կառույցներ ստեղծվեցին, նոր սկզբնական կառույցներ եղել են, սկզբնական կառույցներ, որ փակվել են տարբեր պատճառներով, մարդիկ կան, որ հեռացել են մեր կուսակցությունից, բայց որ ավելի ուրախալի է, շատերը, հատկապես երիտասարդները գալիս են մեր կուսակցությունը, և դա երևի թե հասկանալի է, որովհետև այս ծանր ժամանակներում Հանրապետականը այս ազգակործան իշխանությունների դեմ պայքարի
առաջին գծերում է միշտ այդպես եղել եւ ես համոզված եմ այդպես էլ կշարունակվի մինչեւ իսկապես այս ազգակործաններին վրընդել իշխանությունից։ Դրա համար էլ հենց հանրապետականին են ուղղված բազմաթիվ ճնշումներ 2023 թվականին արդեն անոնսավորել են, որ կոռուպցիոն դատարան են հրավիրում հանրապետության երրորդ նախագահին եւ իր դստերը։ Ինչ կասեք այս գործընթացների մասին, քրեական գործընթաց։ Հանրապետության երրորդ նախագահի այդ բոլոր դատական պրոցեսներին ներկայ լինում զավեշտ է, ուղղակի զավեշտ է։ Այն գործը, որ հարուցվել է երրորդ նախագահի նկատմամբ, միայն խղճահարություն է առաջացնում այս ողորմելիների նկատմամբ, իսկապես ողորմելիներ, որևէ փաստ չի բերվում, ամեն ինչ, ոնց որ ասում են, սև կտորի վրա սպիտակ թելով կարած գործ է, և այդ փլվում է այն գործը, որը ներկայացվել է դատախազի կողմից, և դա բնական է, բոլոր մասնակիցները դա տեսնում են, առավել քան համոզված են, որ նոր գործը, որի մասին դուք ասեցիք, նույն ճակատագիրն է ունենալու։ Դրա մասին խոսել է և երրորդ նախագահ Հանրապետության, և նաև դատապաշտպանը։ Այնպես որ այս ազգակործան պատուհանների բոլոր գործողությունների հիմքում մեկ բան կա. սևացնել այն բոլոր առողջ քաղաքական ուժերին, որոնք վտանգում են իրենց իշխանությանը։ Սա է։ Պարոն Այսան, ինչ ակնկալիք ունեք մյուս ընդդիմադիր ուժերից, հա, որովհետև մենք տեսանք հանրապետականը, այսպես ասած, մեծ հանդուրժողականությամբ փորձեց միասնություն, այսպես ասած, ձևավորել և կանգնել բոլոր ընդդիմադիր ուժերի կողքին, ովքեր ինչ-որ բան փորձում էին անել։ Ի վերջո այդ միասնության օրակարգը թելադրողի դերում պետք է լինի հանրապետականը, թե օգնողի յուրաքանչյուր ուժի։ Ինչպես եք վերաբերում այս առումով, որ ընդդիմությունը այնուհանդերձ որոշեց, որ վերադառնա ազգային ժողով։ Տեսեք, նախ ձեր առաջի հարցին, մեր կուսակցության վերջին համագումարում մենք ձևակերպել ենք 3 հիմնական սկզբունք, և այդ հիմնական սկզբունքով էլ շարժվում ենք առաջ մինչև այսօր։ Առաջինը, զրո հանդուրժողականություն այս ազգակործան թուրք-ադրբեջանական գործակալների իշխանության նկատմամբ, զրո հանդուրժողականություն, զրո ամբիցիա։ Մենք չունենք որևէ ամբիցիա, մենք չենք ասում, որ մենք պետք է գանք, մենք պետք է հաղթենք, մենք պետք է ձևորենք իշխանությունները, ոչ, մեր համար այդպիսի խնդիր չկա, և գիտեք, այս ամբողջ ընթացքը, եթե դուք հետևել եք այդ միտինգներին, դրա վառ դրսևորումներն են։ Եվ լիարժեք աջակցություն այն բոլոր առողջ ազգային ուժերին, որոնց նպատակը համընկնում է մեր նպատակների հետ, այսինքն այս ազգակործանների հեռացումը։ Այս 3 սկզբունքները անփոփոխ են։ Վճռական էին մյուս ուժերը այս հարցում, վճռական էին։ Գիտեք, ես կարծում եմ այդ հարցը պետք է տալ նացած բոլոր ուժերին։ Ես կարծում եմ, որ մենք արել ենք այն ամենը, ինչ որ կարողացել ենք անենք, իհարկե այդտեղ եղել են նաև սխալներ, քիչ առաջ մենք խոսեցինք, որ մենք ունենք խնդիրներ մեր այս գործընթացում, ենթադրում եմ նրանք ևս անթերի չեն եղել, բայց այս մեր կուտակած փորձի և գիտելիքների արդյունքում մենք պետք է առաջիկա ժամանակներում վերագնահատենք, բերենք մեր կարողությունները նոր մակարդակի և նոր իրողությունների, պահանջների լույսի ներքո փորձենք ևս մեկ ջանք ներդնել ու հերաշնել իսկապես այս ազգակործաններին։ Պարոն Մինասյան, վագրի տարում մենք ունեցանք այսքան կորուստներ, ձախողումներ, հաջորդ տարին նապաստակի տարի է, ինչ ակնկալիքներ ունեք և ինչ կմաղթեք նաև մեր հանրությանը։ Դուք արևելյան կենդանակերպով եք ասում, մեր դերնաշխարում վագրեր չկան, նապաստակներ ցավոք սրտի կան, չգիտեմ, կարծում եմ արևելյանում առյուծի ու արծիվի տարիներ չկան, ես կարծում եմ, որ մեր զինանշանի 2 կենդանիները, արծիվը և առյուծը, պետք է լինեն մեր յուրաքանչյուր հայ, նարսեր հայի մտքում,
եւ գործերի մեջ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ եմ շնորհակալ։